Այսօր ես 24 ժամ պետք է կատարեմ իմ ամենափոքրիկ հետևորդի ցանկությունները։ Գնացինք 1, 2, 3, մի վայրկյան, 9, 10։ Դա նշանակում է, որ պետք է խանութում իր համար գնեմ իր բոլոր ցանկացած բաները։ Ուզում եմ, էս էլ եմ ուզում։ Ինչ որ շատ բան չես արդեն դու ուզում, Վալիկ ջան։ Սակի մեջ չէ պետք է գնա։ Պետք է խաղամ իր բոլոր ցանկացած խաղերը։ Էս ի՞նչ է։ Չեմ ուզում էլ Բարբիով խաղամ։ Հələ տես յուբկեն ճիշտ սարքեցի, Նաոմի։ Ախ, եւ միայն ու միայն գնամ իր ուզած վայրերը։ Էլի եմ խաղալու տեղ գտել։ Հետո Տանջում ես ինձ, արդեն հոգնել եմ։ Էլ էներգիա չունեմ։ Նո, ես էսի եմ ուզում։ Հերիքա դու սաղին հրամայես, ով ինչ անի։ Մի հատ գնաս աղա Լինդեից արի։ Հիմա ուր ես տանում ես։ Այսօր ինչքան ցանկություն ունես, ինչ ուզում ես, ես անելու եմ քո համար։ Պատրաստ ես։ Չէ՞։ Չէ։ Եվ ինչ ա Նաոմին ցանկանում, օրվա առաջի ցանկությունը ինչ ա։ Էս ինչ են իրար ականջի փսփսում է։ Կարամ ես էլ ասեմ իմ ցանկությունը ինչ եմ ուզում։ Դու ասես։ Մի հատ է ես ասեմ մի բան։ Բայց այսօր Նաոմիի օրն է, Նաոմին պետք է ասի, է։ Բայց ես էլ եմ ուզում։ Թողենք մաման ասի իր ցանկությունը։ Ես ուզում եմ դեղին գույնի լոլ։ Դեղին գույնի լոլ։ Ես էլ լոլի մազերը ուզում եմ փրփել։ Ես եմ վազելու արագ դրիմը։ Բացի լոլ խաղալիքից, ուրիշ ինչ խաղալիք ուզես, հիմա մտնենք խանութ, ինչ ուզում ես, կարաս սաղ խանութի խաղալիքներ ուզես, ես այսօր քո համար ամեն ինչ անելու եմ։ Կարամ ես։ Ուզում ես դու լինես Նաոմիի փոխարեն։ Ոչ, Նաոմիի մայրիկ, Նաոմին ա այսօրվա աստղը։ Փաթեթավորման սպունգերը դեռ ստուդիայի առաջ է։ Հələ ասա տենամ հավես էր։ Կուզես էլի լցնեմ սրանք։ Եթե ուզում ես, ուրեմն դու էլ պետք է գաս հավաքես հետո։ Պայմանավորվեցինք։ Գնացինք լոլ առնելու Նաոմին։ Արի։ Պրինցեսա, հատուկ ձեզ համար։ Երգ լսելու ենք։ Արթնանալու ա կարոտը։ Տունը ընձուղտ խաղալիք ունեմ։ Որտեղ ես քեզ ընձուղտ խաղալիք։ Մամայի ծնունդին գնացել ենք գազանանոց, ընձուղտ ենք տեսել, ընձուղտ են արել։ Օ, դու գնացել ես գազանանոց, այնտեղից ընձուղտ խաղալիք ես առել։ Պապան ա ինձ արել։ Մենք արդեն հասանք խանութ, ես նավսյակի վերցնում եմ սա, որովհետև Նաոմին կարող է որոշի, որ բացի լոլա խաղալիքից ուզում է ամեն ինչ։ Լոլ, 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 լոլ։ Հələ ստեղ նայի, չեմ հավատում։ Պրինցեսայի շորեր եմ քո համար գտել։ Կոշիկները հələ։ Հիմա տեսնում ենք, լինում է մեր պրինցեսայի հագով թե ոչ։ Չէ, սա մեծ է կարծում եմ։ Հիմա սա ենք փորձում մի վայրկյան, հա։ Պրինցեսա ենք այսօր քեզ սարքում։ Չէ, լավ չի։ Չեղավ։ Հագնես։ Բան եմ գտել։ Ինչ ես գտել։ Սա առնում եմ ես քեզ։ Նաոմի օրվա առաջին ցանկությունը։ Դնում ենք այստեղ։ Հիմա տեսնենք երկրորդ ցանկությունը կլինի հագով թե ոչ։ Օ, ես կգժվեմ։ Նաոմի, էս ինչ պրինցեսա դու դառար։ Էս ինչ սիրուն ես դու։ Էսա դրա թագը, գտա թագը։ Ես կգժվեմ, հələ պտտվի մի հատ։ Հələ ինչ գտավ։ Էս դու քսվելիք ես ուզում։ Մի քիչ փոքր չես քսվելու համար, Նաոմի։ Քո կյանքի առաջին եղունգներն ա լինելու։ Երկրորդ ցանկությունը։ Էսի եմ ուզում։ Դու այսօր պրոբլեմ չունես։ Դու ինչ ուզես, այսօր ես քեզ առնում եմ։ Էս պրինցեսներին նայ։ Նայում եմ, հետո։ Ես չգիտեմ, որ պրինցեսաները տենց բաներ են կարողանում անել։ Էս ինչ ա։ Էդի քսվելիքա ու քո տարիքի համար չի, բալիկ ջան։ Մի քանի տարի էլ կմեծանաս, նոր կքսվես։ Բայց նա, եթե ուզում ես, առնում եմ։ Ուզում ես։ Անա ջան, ուզում ա, ինչ անենք։ Մի հատ կտակ ուսումնասիրեմ գոնե։ Կոտրված ա։ Չկոտրվածը սրա գտնենք։ Իհարկե, գտնենք չկոտրվածը։ Էս այդ լոլը սրա համար է, ինք եկե խանութ։ Ես առաջի անգամ եմ տենում անկեղծ ասած այս խաղալիքները։ Որ մեկից չունես, վերցրա դե։ Էսանից։ Ահան, ուզում ես։ Չէ։ Ուզում եմ։ Ուզում եմ։ Ուզում եմ։ Եթե ուզում ես, վերցրա, ահա։ Ինչ որ շատ բան չես արդեն դու ուզում, Վալիկ ջան։ Բայց ուզում եմ։ Նաոմի, էս արի հետ դնենք տեղը, ուրիշ բան վերցնենք։ Էս եմ ուզում։ Էս էլ եմ ուզում։ Օրինակ, եթե դու լինեիր Նաոմիի տեղը ու իմ հետ մտնեիր խանութ ու ես քեզ ասեի, որ ինչ ուզում ես վերցրա, ես քո համար կառնեմ։ Օրինակ, ինչ էր։ Արա ձենդ կտրի է։ Սուս մնա։ Ոնց է, էսի, անջատեցի։ Ինչ կվերցներ դու այդ ընթացքում։ Մի հատ գրի ցանկություններդ մեկնաբանությունների բաժնում։ Ինձ իսկապես հետաքրքիր է Նաոմիի փոխարեն ուրիշները ինչ կվերցնեին։ Հա, Նաոմի, էլ ինչ ես ուզում։ Նաոմի, դրանից շատ ունենք։ No, ես էս եմ ուզում։ Okay, ես չեմ առնում, ով առնում է իրան ասա։ Ես եմ այսօր քո ցանկությունները կատարողը։ Մաման այսօր քո ցանկությունները չի կատարելու։ Այսօր կարոն է քո մաման, բալիկ ջան։ Պլաստիրին։ Ավելի ուշ ասել, նոր մի ժամ պլաստիրինների բաժնում էինք։ Հիմա էլի պետք է հետ գնանք պլաստիրինների բաժին։ Հա։ Նաոմի, ես ինչքան ես դու ինձ քայլացնում այսօր։ Ափսոս չեմ կարող ասեմ, չէ, դրա համար մեծ հաճույքով քեզ հիմա նենց չեք ասեի, բայց հետ ենք գնում պլաստիրինների բաժին քո խնդրանքով։ Բայց մի պայման, պասի Նաոմի, Նաոմի, մի պայմանով։ Պետքա ձեռքս բռնես, արի։ Մի հատ խնդրանք ունեմ, ձեռքս բռնի էլի դե։ Դե բռնի էլի ձեռքս։ Բռնի ձեռքս։ You gotta cry to get a kiss. Ասում եմ պետքա լացես, որ քեզ պաչի, տենց է ձևը։ Արդեն կարես մտածես ուր ենք գնալու հաց ուտելու։ Ես արդեն սոված եմ ահա որ, բայց քո ուզածն ենք ուտելու, որտեվ այսօր քո օրն է։ Օրինակ դու ինչ կուտեիր։ Լուրջ։ Ինչ ա ուզում։ Հələ ասա տանամ, ինչ ես ուզում, հələ ինձ աս։ Բրինձ։ Գնանք բրինձ առնենք, գնանք տունը քո համար բրինձ սարքեմ։ Գնանք պլաստիրինը առնենք ու գնանք բրինձ ուտելու։ Բարբի պլաստիրին, վաու։ Էս դու Բարբի հետ կապված ինչ կա սիրում ես։ Ես գիտեմ, որ դու փափուկ խաղալիքներ ես ահա որ շատ սիրում։ Ուզում ես մի հատ թազա փափուկ խաղալիք առնեմ, բայց ես հարցնում եմ, դու ասում ես։ Այս մեկը ուզում ես։ Չէ, սա մեծ է, ճիշտ է։ Սենց purple շորա հագեմ։ Այս մեկը, հա։ Հա, սա ենք վերցնում։ Всё, դու ունես նոր փափուկ խաղալիք։ Ու! Բայց նման եք։ Լուրջ, էլի մի հատ գրեք մեկնաբանություններում նման չեն։ Արա նույն դեմքն է, նայեք։ Մի հատ զգացեք Նաոմի հրաշալի գնումները։ Նաոմի, ես ինչքան նոր բան ունես, արի ես էլ դնենք։ Երազանք, ուղղակի երազանքների օր։ Ինչքան ուրախ ես, էլի ցույց տու ձեռքերով։ Այդքան ուրախ ես։ Վախ, բայց ինչ ուրախ եմ, որ դու ուրախ ես։ Ես։ Ոչ, ես եմ արագ-արագ բացելու սախ։ Ես։ Ես։ Էս իմ համար եմ առել, քո համար չեմ առել։ Ինչ անհարմար է, որ Լոս Անջելեսում Իդրամ գոյություն չունի։ Լուրջ եմ ասում, Հայաստանում շատ հարմար է։ Սենց հանում ես հեռախոսդ, ուղղակի QR-ը սենց սկան ես անում եւ վերջ։ Քո վճարումները ավելի արագ են լինում Իդրամի շնորհիվ, ու եթե չգիտես, փոքրերն էլ կարող են օգտագործել Իդրամ։ Այնպես որ եթե ուզում ես քեզ զգալ իրական մեծ, ապա հենց հիմա ներբեռնիր Իդրամ Junior հավելվածը եւ ինչպես Նաոմին, դու նույնպես կկարողանաս նկարահանվել իմ YouTube-յան վիդեոներում ընդամենը օգտագործելով Իդրամ Junior հավելվածը։ Այնպես որ ներբեռնիր Իդրամ Junior-ը արա առնվազն 100 դրամի գնում ընդամենը կամ ավելին, եւ դու կլինես այդ 300 հաջողակների մեջ, ովքեր նկարահանվելու են իմ YouTube-յան վիդեոյում։ Մաղթում եմ հաջողություն։ Նաոմի առաջին ցանկությունը արժեցավ ինձ վրա 232 դոլար։ Ընտիր, շատ լավ է ամեն ինչ։ Շարժվում ենք առաջ, գնում ենք բրինձ ուտելու։ Մենք խանութից հասանք ստուդիա։ Հələ։ Ուզում ես Կարոն սարքի բրինձը, թե ուզում ես պատվիրենք բրինձը։ Պատվիրենք, շատ լավ։ Որտեղից պատվիրենք բայց բրինձը։ Կուզես այդ դեղին սոուսով բրինձից, այն քո սիրած։ Բրինձ։ Ուղղակի սպիտակ բրինձ։ Մինչև մեր բրինձը կհասնի, առաջին խաղալիքը առաջարկում եմ Նաոմի հետ բացենք։ Ինչ կարելի լինի, ինչ գույն ա լինելու։ Արի գուշակենք, տեսնենք ով ճիշտ կլինի։ Ինձ թվում է վարդագույն ա լինելու, իսկ քեզ ինչ ա թվում։ Purple։ Բացում ենք։ Էս ինչ ա։ Օրա, ես հաղթեցի։ Էս ինչ ա, քսվելիք։ Վաու, պրինցեսան քսվելիքներ ունի արդեն։ Ասենք ես ինչեր եմ առել Նաոմիի համար ու Նաոմին հիմա ինչով ա խաղում խորացած։ Նաոմի, այդ պուճուր ավազի կտորը կարաս թողես, նորմալ մեծ բաներ բացենք։ Եթե իմանայի այդ պուճուր ավազի կտորից այդքան երջանիկ ես լինելու, ես մենակ այդ պուճուր ավազի կտորը քեզ կառնեի։ Բարև ձեզ, դուք բրինձ եք պատվիրել, սիրելի Նաոմի։ Այո, երջանիկ ես։ Այ, ուրախ եմ։ 3, 2, 1, բրինձ։ Էս էլ իմ բրինձն է։ Վաու։ Ումն է ավելի լավը, իմը թե քոնը։ Իմը։ Չէ, իմն է լավը։ Իմը։ Ոչ, իմն է լավը։ Չէ, լավ։ Ոնց որ քոնը ավելի լավն է։ Սա ուտելու է։ Չէ, թողեք Նաոմին ուտի։ 10-ից 10։ Հպարտ եմ ես քեզանով, Նաոմի, որտեվ ես էլ էի բրինձ ուզում, անկեղծ ասած։ Ինչքան համով ա, հələ ասա տեսնեմ։ Բրինձը կերանք, վերջացրեցինք, հիմա բացում ենք Նաոմիի խաղալիքները։ Պատրաստ ես։ Ահան։ Հիմա ուրիշ բան է։ Արի բացենք պլաստերինը։ Ինչ ասում է Նաոմին, ես պարտավոր եմ ուղղակի այսօր ենթարկվեմ։ Հաստատ ես ենք բացում։ Ուրեմն առաջին բանը։ Ոչ, դգլորեր։ Հաջորդը մեր տկլոր Բարբիին շորեր սարքելու համար այսպես գործիքներ։ Ժողովուրդ, հեչ կմտածեք, որ ես Բարբի կբացեմ իմ YouTube-յան վիդեոյում։ Վաու։ Էդ ինչ ես անում այդ տիկնիկին։ Մազերը քանդեցի։ Նայ, գնում ա, գնում ա, գնում ա, գնում ա ու կռվում ա բոլորի հետ, կռվում ա, ասում ա բաժանորդագրվեք Ալիքին, փոքրացրեք վիդեոն, սեղմեք, միացեք Ալիքին շուշուտ, չէ՞, որ 1 միլիոնի հասնենք, չէ՞։ Ինչպես հասկանում եք, ես հիմա նկարում եմ ամենաբարդ վիդեոն։ 24 ժամ պետք է Նաոմիի ուզած բաները անեմ ու ես ստիպված եմ հիմա Նաոմիի հետ Բարբիով խաղալ։ Նաոմի, չեմ ուզում Բարբիով խաղամ, խնդրում եմ։ Բայց ես ուզած չուզած պետք է հիմա անեմ քո բոլոր ցանկությունները եւ քո հետ խաղամ Բարբիով։ Հələ տես յուբկեն ճիշտ սարքեցի, Նաոմի։ Նաոմի, ես սարքեմ, դու նայես։ Հա։ Սա դնում ենք այստեղ եւ ուշադրություն, սեղմում ենք, այսպես, այս սեղմում ենք, սեղմում ենք։ Հիմա բացում ենք։ Մնաց մեջը։ Այ, ներվայնաց այս Բարբից, Նաոմի, չեմ ուզում էլ Բարբիով խաղամ։ Ուրիշ ցանկություն չունես, իսկ դու։ Լուրջ, էլ ցանկություն չունես։ Ես չեմ ուզում սաղ վիդեոյի ընթացքում Բարբիով խաղամ քո հետ։ Խնդրում եմ։ Ինչ մտքից ծերով անցնում է, ես կանեմ քո համար։ Մենակ Բարբիով չխաղանք էլի հիմա։ Խնդրում եմ։ Ինչ ես տալի ուտեմ։ Կտամ։ Դիր, դիր։ Դիր, դիր։ Չի կարելի ուտել էսի։ Նաոմի, նայ։ Յախ, ինչ վատներ։ Ու խաղերի տեղը շարիկները մտնում էին, գալիս էր, մտնում էր մեջ էլի։ Շարիկների տեղը գնանք։ Ուզում ես գնանք շարիկների տեղը ինչ անենք։ Խաղանք։ Բայց ինչ շարիկներ ա։ Այն որ սղում էինք, գնում էինք շարիկների մոտ։ Հա, ուզում ես գնանք մանկական խաղալու տեղ շարիկներով, սղարաններով ու խաղանք իրար հետ։ Գնում ենք մանկական խաղալու տեղ, քանի որ Նաոմին հիմա էլ ուզում է գնա մանկական զվարճանքի կենտրոն։ Ու կոնկրետ իր ուզած տեղը ուղիղ կես ժամ հեռու է։ Հիմա պետք է կես ժամ մեքենայով քշենք, որ հասնենք Նաոմիի սիրած խաղալու տեղը։ Գնացինք։ Նաոմին մեջ նստա։ Այո։ Էներգիաս արդեն ուղակի սպառվել էր եւ ես ճանապարհին քնեցի։ Թվում է թե հեշտ է երեխայի հետ ժամանակ անցկացնելը, բայց բանից պարզվում է, որ Նաոմիի էներգիան այնքան շատ էր, որ ես ուղակի կեսից չդիմացա։ Նաոմիի համար այսօրը արկած էր, իսկ ես այդ արկածի ամենահոգնած, բայց ամենաերջանիկ մասնակիցն էի։ Անջան, լավ քնեցին, երե լավ խաղացին այսօր Լավ խաղացին երեխեքը, հա։ Հո մի հատ էներգիա հավաքել, հետո պիցցա կտանք ուտեն։ Ուղիղ կես ժամ ճանապարհ գալուց հետո մենք հասել ենք Նաոմի ուզած խաղալու տեղը։ Ուրախ ես։ Նասկիներդ բերել եմ, էս քոնն է, էս կարմիրը։ Կոշիկները սենց սենց ենք հագնում։ Հասանք, ուրախ ես։ Լավ էր։ Հիմա Ռաֆոն ու մաման են գալի, գնացինք։ Մամ, այսպես գնանք։ Գնացինք։ Ու ապրի Նաոմին։ Դա գալիս են ձեր մոտ։ Լավ տեղ ա, Նաոմի։ Հա, դու ազար մինչև ես Կարոյի հետ գալը դիմավորի։ Գնացինք։ Առաջինը Ռաֆոն կիջնի, գնացինք։ Ահագին դանդաղ էր, բայց 1, 2, 3։ One, two, Շարիկների մոտ ենք հասել։ Ուրեմն ուշադրություն, գետնից շարիկները վերցնում ենք, լցնում ենք այ այստեղ ու տեսեք թե ինչ ա լինում։ Գնացինք։ Հպավ դեմքիս։ Սարքի մեջ չէ պետք է գնա։ Հա, հա, սարքի մեջ։ Իմ վերև գնաց։ Ի դեպ, այս պահին մենք գտնվում ենք Լոս Անջելեսի Jump Club արենայում, որտեղ իսկապես ժամանակը հիանալի է անցնում։ Ես արդեն լուրջ չեմ ձգում Նաոմիի հետ։ Էս ինչ էներգիա ունի, արդեն էներգիաս գնացել է։ Դու ո՞նց ես դիմանում, ուզում եմ հասկանամ։ Մեծ սիրով։ Իրա այստեղ։ Ռաֆոնը այստեղինի վրա։ Գնացինք 1, 2, 3, մի վայրկյան։ Սպասեք, նկարում ա ձեզ, սպասեք։ Էհե։ Դու հաստատ 3 տարեկան ես, ո՞նց կարողացար մենակով նկարես։ Քեզ դիմավորելու եմ այնտեղից։ Հիմա դու ես, այո, սղում, Նաոմին քեզ դիմավորում ա։ Որ գույնից պետք է սղամ։ Որ գույնից, իհարկե նարնջագույնից, հա։ Դա ինչ հարց է։ Ես մտածում էի տենաս որ գույնից, որ գույնից, հետո մտածեցի։ Հետո մտածեցի ոնց, բա նարնջագույն եթե կա, ինչի ուրիշ գույն կա այս աշխարհում։ Եթե կա նարնջագույնը, պետք է սղաս կարմիրով։ Բա կարելի է, գնա նորմալ մարդավարի բարձրացի։ Տենց եմ ուզում։ Այ ես հասկացա, տենց եմ ուզումը Նաոմին ումից է սովորել։ Տենց եմ ուզում։ Ռաֆ։ Էներգիա չունեմ։ Էլի եմ խաղալու տեղ գտել։ Եկեք։ Հիմա ուր ես տանում ես։ Նոր ստեղից պետք է սղանք, հիմա ուր ես տանում։ Ստեղից ենք սղում հիմա։ Ստեղից։ Հա, Սղամ, թե դու ես առաջինը։ չեմ ուզում։ Օրանջով գնա սղա։ Այո, ես պետք է միայն նարնջագույնով սղամ։ Ուժեղ կբրթես, հա։ Օր, ինչ ուժեղ բրթեց։ Նամի տանջում ես մի գոռա, ախ ականջներս։ Էլ էներգիա չունեմ։ Էս ինչ դժվար է 3 տարեկան երեխու հետ։ Ռաստեից դու պետք է սղայի։ Կնի էլ չսղամ, խնդրում եմ։ Տանջում ես ինձ, արդեն հոգնել եմ։ Են կողմ, են կողմ գնա, այնտեղ գնա։ Զգում ես կոնկրետ կառավարում եմ ես սաղիս։ Միշտ։ Մի հատ գնա սղա էլի արի։ Հերիքա դու սաղին հրամայես, ով ինչ անի։ Գալիս եմ քո մոտ, գալիս եմ քո մոտ։ Չի ձգում էլ։ Արի գնանք փափուկ բաների մեջ մտնենք։ Խնդրում եմ, արի իմ ասածով անենք, հա։ Հա։ Որ խնդրեմ կգրկես բալիկիդ։ Իմ ուզած տեղը գնանք։ Տանջելա, տանջելա, արդեն տանջելա։ Էհե, նոր աշխարհում հայտնվեցինք։ Վсё, Ռաֆոն երջանիկ է արդեն։ Փաթեթավորման սպունգերով ենք լցնում տունելը, խնդրում եմ ստեղ նայ, ինչ տեղ կա։ Գիտես, խի, Խի, որտեվ դեբիլ ենք, դեբիլ ենք։ դեբիլ։ 3, 2, 1։ Ախ, հիմա էլ խփում ես։ Արա շատ հավես էր, դու զենց ահավոր կայֆ էր։ Ես էլ եմ անում։ Գնա, գնա։ Ռաֆա, Ռաֆա, Ռաֆա։ Ոնց էր։ Շատ վատ էր։ Ես քո համերգը եկել էի։ Եկել էիր համերգից, Հա։ լավ էր։ Հա։ Ուր ես ուզում հիմա գնանք։ Գնանք այնտեղ։ Նորմալ է, որ տուն եմ ուզում գնամ։ Բայց հələ Նաոմի ուզածներն ենք անում, է։ Նաոմի քնելու ժամն է։ Քանիսն է քնում։ 7-ին։ 7-ին քնում է։ 6:09 է, հələ ահագին կա։ Կես ժամ պետք է տանեմ ձեզ տուն, կես ժամ գնամ մեր տուն։ Եվս 3 րոպե դու ուտում ես իմ կյանքը եւ արդեն գնում ենք տուն, քանի որ քո քնի ժամն է։ Տխրես խեղճ երեխեն։ Ահա այս սենց է լինում, երբ երեխան չի ցանկանում գնա տուն եւ քնի։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, Օգնեք։ 1, 2, 1, 2, 3, 4, 5, 6, 7, Հոգնել ենք Նաոմի, հասկանում ես, տանջում ես մեզ արդեն։ 5, 6, 6, 7, 8, 9, 10։ Раз, два, 3, 4, 5. 1, 2, 3, 4. Ես չեմ կարող, էլ չեմ կարող։ Երբ է ավարտվելու էս ամեն ինչը, կարա՞ք ասել, երբ է ավարտվելու էս ամեն ինչը, երբ է ավարտվելու էս ամեն ինչը, երբ է ավարտվելու էս ամեն ինչը, Երբ է ավարտվելու էս ամեն ինչը։ Այ հիմա այդպես նստած մնա, խնդրում եմ էլ չթռնես։ Մի թռի, մի թռի, չէ, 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 չեմ ուզում էլ։ 7, 8, 10։ Հել, գնում ենք, արի։ Չէ։ Հել գնանք, Նաոմի, հել գնանք, հել գնանք, հել գնանք, արա, հել գնանք տուն արդեն, հել գնանք տուն, հել։ Այս ամենը ինձ թվում է անվերջ է, այս երեխու էներգիան անվերջ է։ Տուն եմ ուզում, ուզում եմ գնամ պարկեմ, հանգստանամ։ Առավոտից էներգիաս քամել է, ուղղակի քամել։ Աննա, կլինի երեխայդ վերցնես ուղղակի ու դուրս գանք ստեղից։ Հա։ Չէ, չլինի ուղղակի։ Հելի, հələ, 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 Շա, շա, շա։ Արդեն օտար լեզու ենք, էլի փորձում որ հասկանամ։ Пожалуйста, Наоми, пожалуйста. Չեմ հավատում, համոզել ենք։ Հաղթանակ, այո։ Նա, ես քեզ խոսք եմ տալի, էլի կգանք ստեղ, հա, թխի։ Թխի թող գա։ Չես թխում, թքած ունի իմ վրա։ Վերջ։ Չէ։ Հիմա մաման կգա քո կողքի, ես կքշեմ ավտոն, հա։ Չէ։ Հիմա որ ծաղիկներ էինք այդ Նաոմ պուճու Նաոմիին տվել։ Բալերինա կապուչիներ շորներ, չէ՞ Նաոմի։ Ու ինքը նենց սիրուն խաղալիք ուներ։ Օ, երեխեք, ես մի պատմությունը չգիտեք։ Նաոմի ծնունդի ժամանակ էր, դառնում էր 2 տարեկան ու իրան տարել էին Warner Bros։ Ինքը այդտեղ տեսավ Tom and Jerry տունիկը։ Tom and Jerry տունիկն ես տեսել։ Goofy տունիկը տեսավ ու Լուրջ, Goofy-ն էլ ես տեսել։ Goofy ոնց որ Ռաֆոն լինի, գիտես, չէ՞։ Այն ոսկորը, որ ուտում էր, էս բայլը։ Պլուտոն։ Հա։ Օ, ճիշտ Հա, Պլուտո, Պլուտո էր անունը, ճիշտ է։ Օ, գիտեք, այս տարի էլ Նաոմի ծնունդին գնացել էինք Disney։ Disney գնացել ծնունդիդ։ Ծնունդիս էր, չէ՞, այդ Goofy-ն եկել։ Ես գիտես որն եմ տեսել, որ դու ու Ռաֆոն իրար հետ տոլմա էիք սարքում։ Հիշում ես, որ գրտնակով սենց շոկոլադը տափակացնում էի։ Որ սիրուն լինի, որ մեջերն էլ լինի։ Որ փորիկը սենց լցված լինի։ Հա, լնայի իմը ոնց է։ Դե լցված է։ Գիտեք Նաոմին ուր եմ տանելու վաղը։ Նաոմի հետ պիցցա սարքեմ։ Լուրջ։ Հանկարծ Նաոմին չպատմում։ Պատրաստվում եմ, որ գնամ ուրեմն այդ տեղը։ Ինչ էլ կանաս։ Ուզում էի գնալ խանութ։ Ժողովուրդ գնացի խանութ։ Հետ գամ տենամ ինչ են իրար հետ նստած անում։ Նաոմին ու Վահանը մառոժնի էին ուտում։ Մեծական մառոժնի։ Մի հատ էլ ինձ ատով է փոքրական։ Ոնց լսում եք դու։ Բա չասեցի չլսի։ Բայց ասացինք դու չես կարող այս պատմությունը լսես։ Լավ, էս մեկը չի լսի։ Տնից դուրս գալուց Էլի եմ լսում։ Փակել է։ Հա։ Փակել է։ Վայ։ Դե փակի։ Ուզում ես դու էլ լսես։ Okay, դե լսի, էս։ Գնում եք քնեք, Աննա ջան։ Հա, Նամի ջան, օդային։ Մուա։ Քեզ 24 ժամ ենթարկվելը ինձ ահավոր հաճելի էր։ Ես վայելել եմ ամեն մի պահը։ Հուսով եմ դու էլ ես վայելել իմ հետ ու չեմ ուզում էլ ներվերդ ավել ուտեմ։ Ձեզ բարի ճանապարհ, ես գնացի։ Աննա ջան, շնորհակալություն շատ, շատ հաճելի էր ձեզ հետ, բայց առանց ձեզ Կարունս է կհանգստանա։ Ժողովուրդ, էս ինչ բարդ բան ա երեխա պահելու ու երեխա հետ ժամանակ անցկացնելը։ Երբ երեխան լացում է, լուրջ եմ ասում, շատ դժվար է երեխուն հանգստացնելը։ Դրա համար հենց քնի ժամը մոտենում է, պետք է ուղղակի տնից հեռու չլինել, որ երեխայի քնով զբաղվես։ Բարդ բան է երեխա պահելը, շատ բարդ բան է։ Ասենք տրասի վրա քշում է արագ Աննան ու մեկ է Նաոմին սկսում է բարձր լացել։ Ես որ լինեի, ասենք Ռուիլին քշող, ես կարող չդիմանայի։ Ինչ համբերություն պետք է ունենաս երեխու հետ։ Խնդրում եմ մի հատ մեր տան տոնածառ նայեք։ Մինչև հիմա դրած է։ Դուք ուղղակի չեք պատկերացնի, թե այս վիդեոյի վրա ինչքան էներգիա է գնացել։ Նենց որ ձեր կողմից չմոռանաք դնել լայքեր։ Միասին հավաքում ենք 20,000 լայք եւ խոստանում եմ, որ մի անգամ էլ տարիքով ավելի մեծ բաժանորդի հետ կնկարեմ այս վիդեոյից ու կանեմ իր բոլոր խնդրանքները մի օրվա ընթացքում։ Դե ինչ, հուսով եմ վայելել ես վիդեոն սկզբից մինչև վերջ, կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։ Ցտեսություն։